Ճանաչված դերասան և երգիչ Գոռ Հակոբյանը, ով հայտնի է ոչ միայն իր ստեղծագործական հաջողություններով, այլև որպես օրինակելի ծնող, սոցցանցերի իր էջում նոր հրապարակում է արել։ Նա կիսվել է իր ավագ որդու՝ Ֆելիքսի հետ արված լուսանկարով, որը վայրկյանների ընթացքում դարձել է համացանցի սիրված կադրերից մեկը։ Հրապարակված լուսանկարում ակնհայտ է հոր և որդու նմանությունը, ինչը չեն զլացել նկատել նաև հետևորդները։ Գոռը հաճախ է շեշտում, որ որդիների հետ հարաբերություններում փորձում է լինել առաջին հերթին լավ ընկեր։ Ֆելիքսը, ով արդեն բավականին հասունացել է, շատ հարցերում հոր կողքին է և հաճախ է հայտնվում նոր հոլովակներում։ Ինչպես գիտենք, ամիսներ առաջ Գոռը հրապարակեց որդու մասին հոլովակ, որ Ֆելիքսին անհրաժեշտ է օգնություն և դրամահավաքի արդյունքում կարողացան որդու հետ մեկնել Մյունխեն։ Գոռի որդին պետք է մոտ 10 ամիս բուժում ստանա, որից հետո պարզ կդառնա հետագա զարգացումները։ Գոռ Հակոբյանի ընտանիքը համարվում է հայկական շոու-բիզնեսի ամենակայուն և սիրված ընտանիքներից մեկը։ Ահա մի քանի հետաքրքիր փաստ նրանց մասին։ Գոռը և նրա կինը Հրանուշը ունեն երեք որդի՝ Ֆելիքսը, Տիգրանը և Մարկը։ Դերասանը հումորով հաճախ նշում է, որ իրենց տանը տղամարդկանց իշխանություն է։ Գոռը բազմիցս նշում է, որ մեծ ընտանիքը իր ամենամեծ ձեռքբերումն է և այն էներգիայի աղբյուրը, որը նրան մղում է առաջ թե երաժշտության մեջ, թե հումորային նախագծերում։ Դե ինչ, մնացեք մեզ հետ, որպեսզի տեսնենք, թե ինչ հետագա զարգացումներ է տեղի ունենում։ Թամարա Քալանթարյան, Օրագիր Նյուզ։